çok umut. Այստեղ կտրուկ լարվեց, հայտնի չէ, թե ինչ է տեղի ունենում, մենք միայն տեսնում ենք, որ ծուխ է բարձրանում։ Հայտնի չէ, թե ինչ ծուխ է և որ տեղից է, միայն… Հրեական հատուկ ծառայության գործակալների արածը, շատ քաղաքականի արածա։ Այո, նկատել ենք, ձեր փակալվել ստարվեց։ Սադրանք է։ Երևի չեն կարա։ Իսկ որտեղից է։ Ժողովուրդ։ Մենք առավոտվանից ասել ենք, որ կան մարդիկ, ովքեր դիմելու են սադրանքների։ Էսի Նիկոլի ոճն է, ինքը էս ամբողջ ընթացքում նման սադրանքներ անելու։ Ժողովուրդ, խնդրում եմ լուր։ Ոստիկանության հետ որևէ բախում պետք չի։ Սա Նիկոլի սադրանքն է, հերթական անգամ ինքը բախումները հրահրում մեր երկրում, մեկ անգամ ևս կոչ եմ անում, Նիկոլ Փաշինյան, խելքի արի, ժողովրդի մեջ դիմշաշկի մի քիչ, ժողովրդիս վրեժ մի լուծի, արա դու գնացել ես թուրքի առաջ կսել ես, եկել ես Երևանի կենտրոնում, խես դիմշաշկի գցում ես ժողովրդի վրա։ Ես Նիկոլի հերթական պրավակատներից մեկն էր, ես այս մարդը, հետևաբար, կոչ եմ անում մեր հասարակությանը, ժողովրդին, բոլորին, պրավակացիաների չտրվեք, սենց սրիկայություններ առաջկայում էլի անելու։ Ոստիկանության այդ ժողովուրդ, խնդրում եմ, հանգիստ այդ կողմը։ Հանգիստ են, Նիկոլը սրանով ևս ուզում եմ հստակ արձանագրել, այս սրա համար անձամբ պատասխանատվություն ակրում, այսքան լրագրողների կանանց, աղջիկների, քաղաքացիների միջև տեղի ունեցավ պրավակատը, չգիտեմ ինչ պայթեցրեցին, ինչ գցեցին, նաև ոստիկանության վրա արեցին, դրանով փորձելով հրահրել բախումներ։ Սա է Հայաստանի Հանրապետության ղեկավարը։ Մենք սադրանքների չենք տրվելու, մենք արդեն մեծ կորուստներ ունենք, մեծ զոհեր ունենք, մենք երկիրը ցնցումների չենք տանելու, մենք խիղճ մի խնդիր ունենք Նիկոլ Փաշինյանի անմիջական և արագ հեռացում։ Նորից եմ կոչանում պրավակացիաների չտրվել։ Մեկ էլ գիշեր ասում ասել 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 ասել